Բարի լույս աշխարհի ամենալավ, ամենաբարի, ամենահոգատար հետևորդներին։ Ուրեմն այսօր վլոգը սկսում եմ սենյակի այս հատվածից, այդ նշանակում է, որ կարևոր թեմա է լինելու առանց երեխաների կամ միգուցե չգիտեմ դեռ ընթացքում։ Ուրեմն ինչի մասին էի ուզում խոսել, արդեն իմ մշտական հետևորդները, այսինքն բոլորդ էլ կարծում եմ գիտեք, որ ես ունեմ քաշի տատանման խնդիր եւ մշտապես հետևում եմ դրան։ Մարզվելուն զուգահեռ սնվում ենք առողջ, կարելի ասել ոչ 100%-ով, բայց աշխատում ենք առողջ ծնվել։ Համենայն դեպս ես ու ամուսինս արդեն քանի տարի է առողջ ապրելակերպ ենք վարում, սակայն այս վերջի շրջանում մի փոքր կարծես այսպես, թե այս ամառը հյուրեր, առիթներ, դրսում սնվել, անկանոն սնունդ, այսպես այս դրսում գիտեք, հնարավոր չի 100% այսպես առողջ սնվել, մի փոքր այսպես խախտվել էր այդ ամեն ինչը, ու ես ինքս ինձ վրա զգում էի այդ փոփոխությունը, կարծում եմ դուք էլ եք զգում, նամանավանդ նրանք, ովքեր ինձ ասենք հենց հունվարի վերջից, երբ ալիքը բացել եմ, հետևում են, զգացել են, զգացած կլինեմ փոփոխությունը, ու ես կարծես այսպես մի հատ ինձ բալանսի բերեցի, ուղեղս մտկերս հավաքեցի ու ես ինչ ես անում, հերիքա ստոպ, հերիքա ճիշտ այդ պաղպաղակներ, համեղ ամառային քաղցր տորցիկներ, ամեն ինչն էլ հաճելի է, բայց միայն քիմքի համար, ոչ մեր առողջության համար, ու մի քանի վայրկյան վա այդ ջուկի համար չարժի ջուրը լցնել են ամեն ինչը, կոնկրետ ես ինչին, որ երկար, երկար ու ձիգ ջանքերի, անքուն գիշերների շնորհիվ եմ հասել, ու դրա համար այսօր արդեն երրորդ օրն է, ես նորից առողջ եմ սնվում, ու որոշեցի արդեն այսօր երրորդ օրն է, ու ես ընթացքում անընդհատ նկարում էի, այսպես նախաճաշ, ճաշ, ընթրիկ, ու այսօր որ մտածել էի շատ կհավաքվի հետո, բայց այսօր որոշեցի այսպես նկարել ես հոլովակը, տեղադրել, այսինքն հաջորդիվ կտեղադրեմ այդ օրերը, օր առաջի, երկրորդ ու երրորդ, չնայած այսօր երրորդ օրն է, միայն նախաճաշն եմ դեռ նկարել, բայց ճաշին լինելու է, ուրեմն նախաճաշս կերել եմ սև հաց, տոստաց, ավոկադոյով ու ձվով, ճաշին ուտելու եմ բադրջան, սմբուկով, պղպեղով, այն մեր համեղ, այն մեր համեղ խորոված արած այդ ամեն ինչը, մի փոքր կտոր խոզի մսով կուտեմ դա, իդեպ խոզի միսը քիչ եմ ուտում, բայց ամեն ինչը, երբ որ ես պատրաստում եմ այդ իմ գրիլի մեջ, ինքը մի փոքր, մի քիչ ավելի քիչ կալորիական է դարձնում, եւ երեկոյան ուտելու ենք շատ համեղ սառը ապուր, որի բաղադրատոմսը անպայման կլինի իմ ալիքում։ Իդեպ ես չեմ կարող ասել կիլոգրամներ նիհարել եմ թե ոչ, որովհետեւ ինձ մոտ կիլոգրամները չեն աշխատում, քանի որ գիտեք, ես քաշերով մարզվում եմ, իսկ դա մկան է հավաքում, իսկ մկանը գնալով ավելի ծանրացնում է մարմինը, ինձ մոտ ես զգում եմ հագուստներից, սանտիմետրերով, շորտերից, դեբլյուզներից այդքան չէ, ու դեմքից շատ անմիջապես ինձ մոտ երևում է, ու ես այսօր առավոտյան դեմքիս վրա զգացի այդ փոփոխությունը, մի փոքր ավելի նրբացած վիճակը, դեպ ինչպես տեսնում եք, արդեն անհնար է առանց Զոյկայի ինչ որ մի փոքր կադր անգամ նկարել, դրան հետևից լացում էր, ուզում էր գար, թեկուզ գիրկս լիներ, ասում եմ չեմ խոսա, չեմ խանգարի, հա, ու այդպես ես ինքս իմ վրա շատ արագ զգում եմ այդ փոփոխությունը, ու կարծում եմ շուտով դուք էլ կզգաք, կամ եթե արդեն զգացվում է, կարա գրեք, ու այսօր էլ հենց հետաքրքիր էր, որ կամերան միացրեցի ու նոր տեսա վերնաշապիկը, Forever M, շատ եմ սիրում ես վերնաշապիկը, շատ հաճախ եմ հագնում, ու ինքը ինձ մոտիվացիա է տալիս, բայց այսօր պատահական էի հագել, ու հա, մշտապես ուզում եմ M մնամ, գոնե M չափի մեջ, ու այսպես, ու ինչն էր, որ նկարեցի, մտածեցի, որ եթե ես նկարեմ, ձեր հետ կիսվեմ, ինձ դա ավելի կմոտիվացնի, ավելի մոտիվացիայի համար, որ այսպես գեղեցիկ լցնել, ուտել, եւ ասեմ, որ եթե ես մտնում եմ այդ ամենի մեջ, ինձ ոչ մի բան էլ չի կարա խանգարի, ոչ մի բան էլ չի կարա ստիպի, որ ես խախտեմ, այդ
մի փոքր այդ բերեկուսները, բան, ես այդպիսի բաներ չեմ անում, այ արդեն սկսվում է, որ ասենք թե կուզ ես, եթե ասենք հիմա պատրաստել եմ արդեն ճաշը կամ ինչ-որ ընթրիքը կամ ինչ-որ բան, ես արդեն այդ համտեսումները չեմ անի, ինչ-որ բան, որ պետք լինի, կանչեմ երեխեքին, որ համտեսեն աղի, անալիա, կծույա կամ ինչա, ու ամենակարևորը, ես էլ եի նշել, որ ամենակարևորը դա է, որ կարողանանք մեզ զսպել, այդ ընթացքում գերելենք, համբերենք, ու ասեմ, կոնկրետ ժամ մեր չկա, որ ես կոնկրետ ժամեր դնեմ, ասեմ այս ժամին պետք է անպայման, թե այդ ժամին դու հոգնած ես, քնած ես, չի նշանակում, որ պետք է զարթուցիչ դնես, որ արթնանաս ուտես, կամ ասենք եթե ընթրիք հա, փարքասու, առողջական խնդիրներ չունեմ, որ մտածեմ ես պետք է անպայման դա ուտեմ, կամ հղի չեմ, որ անպայման պետք է ուտեմ բալիկի համար, եթե կամ կերակրող մայր չեմ, դրա համար, եթե ինչ-որ մի բան է, ասենք ընթրիքի ժամը, բայց ես ախորժակ չունեմ ընթրիք, քի ես դա չեմ ուտի, պարտադիր ոչ մի բան չկա, ու ասենք եթե տեղադրեմ մարդկանց ոմանց կարողա թվավ այ շատ քիչ է կամ քիչ բաներ է յուղային չի ոչ թե կա արի մոտես ահա այդպես ես խիստ դիետա չեմ պահում ես իմ ոչ մեկի սննդակարգին չեմ հետևում գիտեք որ ես սննդաբանի դիետոլոգի երբևէ չեմ դիմել ոչ ոքի որովհետև էլի եմ ասում մենք ենք մեր դիետոլոգը մենք ենք մեր սննդաբանը իսկ ամենազդակները գալիս է այստեղից եթե զգում ենք ուղեղի հետ ամեն ինչ կարքինա մենք կարող ենք պետքա գիտակցես ուտելուց առաջ մտածես ինչա ինձ տալու էսի հա օքեյ համով է բան չունեմ ասելու պահպաղակա ցուրտ է որպես հովացնող զովացնող ես ուտեմ ես ինչ ա ինձ ես տալու, երկու րոպե բերանս ա սառելու, քիմքս մի քիչ հաճույք ա ստանալու ու հետո այդ ինչ ա ինձ տալու, ավել լավա դրա փոխարեն ես կուտեմ ասենք մի կտոր սառը ձմերուկ, ինչ տարբերություն, կամ ասենք մի խոսքով սառը հյութ ա, ասենք գազավորված կոլայա, հա բոլորին էլ հաճելի ա այդ անտերն էլ ինչքան խմում ես խմվում ա, բայց եթե խմում ենք ուղակի ծարավ հագեցնելու համար, ես կարող եմ խմել, ասենք մի բաժակ սառուցով լիմոնի, ասենք անանուխի ջուր, եթե ուզում եմ, չեմ ուզում սովորական ծորակի ջուր խմել։ Հասկանում եք, այ այդ է խնդիրը, որ պետք է կարողանանք մեր ուղեղի հետ աշխատել, ոչ թե մեզ ստիպել, մեզ տանջել նայել, այսպես նա ինքը հյութա խմում, ես իրավունք չունեմ, չէ, իրավունք ունենք, կարող ենք խմել։ Եթե շատ ես ցանկանում, ես իմ համար հյութը խմել, կարող եմ ես, օրինակ հյութը չէ լավ, ասեմ սառը սուրճը, գիտենք, որ այդ 3-1-ում այդ սառը սուրճը Երևան իրան կալորիական են։ Նախ ես երբևէ շաքար չեմ ավելացնում, ինչ էլ ուզում ալինի, կաթնել ավելացնելու, թե ավելացնեմ միայն սովորական կաթ, ոչ սերուցք կամ բան, բայց եթե իմ սիրտը ուղղեց էլի ինքը կալորիական է։ Եթե ես ուզում եմ, որ ընթրիքին սիրում են երեկոյան, ասենք ժամերին, այդ նստել դրսում ու ասենք խմել այդ մի բաժակ զրուցելով բան, եթե ես դա խմելու եմ, ապա ես ընթրիքին աշխատում եմ կամ չուտել, կամ ասենք քիչ ուտել, ոչ թե ինձ ստիպելով, այլ որը պետքա ընտրություն կատարենք, ուղեղին տալիս ենք ընտրության հնարավորություն, դու ուզում ես կուշտ նստես ընթրիք անես, թե ուղղակի մի փոքրիկ ընթրես ու հետո վայելես այդ սուրճը, այդ մաքուրոթին, զրույցը հաճելի ասենք ամուսնուդ հետ կամ շրջապատով, չգիտեմ, թե պետքա տալ ընտրության հնարավորություն։ Չի լինի, որ կուշտ ուտենք, հետո գնանք նստենք մի հատ էլ ծուրճը խմենք, պարզ է, այդ արդեն գերազանցի ամեն ինչ է, բայց էլի ասեմ, ես կալորիաներ չեմ հաշվում, է չափաբաժիններ, չգիտեմ ինչեր, ուտում եմ այնքան, որ ասում եմ, եթե ուղեղի հետ մարդու արդեն ամեն ինչ կարքին է, արդեն ուղեղը տալիս է ազդակները ու եղել է դեպքեր, այ հիմա եթե ես տեղադրեմ հոլովակը, ասեք հացեղեն չի օգտագործում, ես չեմ սիրում հացամտերք, ես հացամտերք այսպես թեմպես չեմ օգտագործում, եթե լինի ինչ-որ մի բան, որ պետքա բրդուճ անել կամ այսպես թարմը կանաչի լավաշով, պաներով, այսպես, հա, կարա առավոտյան լինի, բայց այնպես, որ ուտելիքի հետ հաց այդքան շատ մենք չենք օգտագործում, ու ասենք օրինակ աղցանը եղելա, որ լցրել եմ, նկարել եմ, բայց դու ես միջևեր չեմ կերել այդ աղցանը, բայց ու չեմ ստիպել ինձ, որ չէ նկարել եմ, պետքա ուտեմ, ու երբեք էլ չի եղել, որ ասենք ուտեմ ու հետո նորից ու դաբավկա, այսպես ասած անեմ, էդ էլ չի եղել, այսինքն գալիս ենք այն եզրակացության, որ ամեն ինչ մեր ուղեղում է, եթե ուղեղի հետ ամեն ինչ կարքին է, մենք կարող ենք սնվել առողջ, ու վերջապես առողջ սնվել կարող ենք շատ համեղ սնվել առողջ, ու ուրեմն
Ու քանի որ զգում եք, որ Զոյկան ինձ շատ է խանգարում, անթատ աղմկում է, գնում գալիս է, ես ընդհատում եմ, չեմ էլ ուզում բարկանալ կամ իրան այսպես չհակառակվել, որ տրամադրության անկում չունենա, գնամ տեսնեմ ինչ ա ուզում, որովհետև ինչ որ ուզում ա իմ հետ ա կապված հենց անմիջապես, այսինքն հեծանիվ ա վարում, ուզում ա ես անպայման իրեն սովորացնեմ։ Ուրեմն, հա, այդպես, ես հիմա հաջորդիվ կտեղադրեմ այն 2.5-3 օրվա, այսինքն ասցի 3-րդ օրը ինչ ա լինելու, այդ օրվա իմ մենյուն, ինչ եմ կերել, կարող էի ավել ուտել, մի փոքրել, կարող էի մի փոքր պակաս, չգիտեմ, եթե հարցեր լինի անպայման կգրեք, աշխատել եմ այդ օրերին ուտել գոնեմ այն ամեն ինչը, ինչ որ հասանելի է բոլորիս, ասենք չդնել ինչ որ, չգիտեմ ինչը, ինչի հետ, այսպես այնպես, չարազեղենը, այս ենի, որ մարդիկ մտածեն, թե դե հիմա չկա էդի, էսի չկա, կամ որտեղից հիմա գնամ էս պահին, նուշ գտնեմ կամ ինչ որ մի բան անեմ, բայց ասենք, օրինակ, եթե ես վաղը ուտելու լինեմ, ասենք վաղը կուտեմ, խոսքի, նու մի քանի հատիկ նուշը, այս ինչը, ամեն ինչը լինելու է շաբաթվա մենյուում, բայց այսպես բալանսավորված, ամեն ինչից քիչ-քիչ ու ասենք հաշվի առնելով, որ այսօր էս ինչ առավոտյան կերել եմ, երեկոյան աշխատեմ, այդ քիչ ուտեմ կամ այդ չուտեմ, որ ամեն ինչից է լինի օրվա մենյուում, մի խոսքով, այս ամեն ինչը, հա, ու մի բան էլ, եթե ձեզ կթվավորի մենյուի մեջ, ասենք մենյուների մեջ միսը գերակշռում է կամ սպիտակուց է, մեկ անգամ էլ հիշացնեմ, որ եթե ուզում ես, սնվում ես առողջ ոչ թե քաշը պահելու, այլ եթե ուզում ես մի քիչ էլ նիհարել, պետք է անպայման բարձր լինի սպիտակուց, պետք է ամեն ինչից էլ ուտենք, սպիտակուցներ էլ, բանջարեղեն, ամեն ինչ էլ պետք է, ածխաջրերը, ամեն ինչ էլ պետք է լինի, բայց պետք է գերակշռի սպիտակուցները, քանի որ գիտենք, սպիտակուցները մեր մկանային մասն են ապահովում ու ածխաջրերը ավելի շատ էներգիա են տալի, եթե մենք ուտենք ավելի շատ ածխաջրեր, մեր էներգիան կծախսենք հենց այդ ածխաջրերի հաշվին ու մեր կալորիաները, այսպես մեր էներգիան, այսինքն մեր մարմնին այսպես զոր չենք տա այդ էներգիան ծախսելու համար, մեր էներգիայի հաղորդելու համար ու այդ հաշվին նիհարենք, դրա համար մի խոսքով հասկացաք ինձ, ավելի շատ աշխատում եմ ուտել սպիտակուցներ, բայց չմոռանալ նաև մրգերի ու բանջարեղենի մասին, դե ինչ, առաջարկում եմ դիտել հոլովակը եւ անպայման մեկնաբանել, արդյոք ճիշտ եմ սնվում, արդյոք ձեզ դուր է գալի նման, եւ արդյոք ուզեք ես նկարեմ հենց զուտ, ասենք մեկ շաբաթվա մենյու, առողջ սնունդ, անպայման կգրեք, ես կսպասեմ ձեր մեկնաբանություններին, դե ինչ, հաճելի դիտում։Ուրեմն ես ջուրս խմեցի, մինչև ժամանակ անցնի, սուրճ էլ կխմեմ, պատրաստեմ նախաճաշի պատրաստությունը տեսնեմ այսպես, այստեղ ամենասովորական նատուր յոգուրտ է, մածուն, ավելացնելու եմ 200 գրամը, ավելացնելու եմ 2 փոքր կթալ, այս կթալով չիայի սերմեր, կթողնեմ սառնարանում 2 ժամ, հետո ուտելիս կավելացնեմ, ահա այսպիսի ունեմ կոկոսի քերուկ, բնական ինքը բիո կոկոսի քերուկ է, մի փոքր կավելացնեմ համի համար, եւ 2 արմավ կավելացնեմ, քանի որ ես ունեմ ճնշման խնդիր, ցածր հիպոտոնիկ եմ ես, որպեսզի ճնշման անկում չունենամ, քաղցրության համար կավելացնեմ 2 արմավ ուտելու ընթացքում, հատապտուղներ մրգեր չեմ ավելացնի, քանի որ այսօր օրս լինելու է բանջարեղենային, ավելի շատ բանջարեղենային, ահա սա էլ իմ յոգուրտը, տեսեք ինքն զանգված էինք ստացել, ավելացրել եմ 2 փոքրիկ արմավ եւ այսպես 5 հատ նուշի հատիկներ, ահա, գնամ վայելելու։ Ուրեմն հիմա ճաշի համար կպատրաստեմ առողջ աղցան, էսի նոր գնեցի, էստեղ թարմ սպանախը, համեմ պետրուշկա, սոխը ունեի, թարմը կանաչ աղցանն է, որ ես ավելացնում եմ կամ բրոկոլի, կամ նույնիսկ կիվի, կանաչ ինչ որ կա, ափսոս չունեմ նեխուրի ցողուններ, ցողուններ էլ եի ավելացնում, եւ պատրաստելու ենք իր սոուսը, լիմոն, ձեթ, սխտորի փոշի, աղ, սև պղպեղ կներեք այս խառը վիճակի համար, որտեվ ես սենց առօրյա է, այնպես չի, որ հատուկ բաղադրատոմս եմ նկարում, հիմա մի հատ լվանամ, դնեմ, կտրատենք միասին։ Մինչ աղցանը պատրաստ լինի, ավելի լավ արագ պատրաստեմ ես, այստեղ ունեմ հնդկահավի կրծքամիս, որը այսպես երկար ոչ շատ բարակ կտրատելու եմ, համեմելու եմ
աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ սխտորի փոշի եւ մի փոքր այս ավելի փափկություն հաղորդելու համար այս սերուցքը 15% անոթ սերուցքը, որը շատ լավն է, շատ քիչ ուղղությամբ, բայց շատ լավն է։ Հիմա այս արագ համեմ եմ, որ մի փոքր համեմվի, ինքը մարինացվի, նոր անցնեմ աղցանի պատրաստմանը։ Ուրեմն տեսեք, այսպես պատրաստեցի եւ կավելացնեմ մի փոքր թմին, էսի սարի ուրցն է։ Ու իդեպ, եթե կրակի վրա եք խորովում հավի կամ փնկահավի կրծքամիսը, հենց այս եղանակով ինքը շատ հյութեղ է ստացվում, որ մի փոքր սերուցք են ավելացնում, համ գույնն է շատ լավ լինում։ Համ էլ համը, իսկ սա արդեն այդ զապրապկան աղցանի, կարմիր պղպեղ, սև պղպեղ, սխտորի փոշի, աղ, ծիթայուղ, զեյթունի ծետ, այսինքն մի փոքր էլի թմին արեցի եւ ահագին այսպես այդ ամբողջ կես կիտրոնը կճզմեմ ու լավ կփրփրացնեմ։ Հալեցրեցի, դուք արդեն գիտեք, որ ես այս գրիլները, այս ամեն ինչը անում եմ այսին գրիլի սարքի մեջ։ Ահա այստեղ շատ արագ, այսքանը ինձ բավական է, կանաչիները, այստեղ սոուսը պատրաստ է, կպատրաստեմ սրա մեջ, հավի միսն արդեն մեջը եփվում է, իմ կարծիքով կհասցնեմ, մինչև ամուսինս ֆիթնեսից գա, արդեն ամեն բան պատրաստ կլինի։ Ահա տեսեք, կտրատել եմ, այս սոուսը լցրեցի արդեն, պատկերացնեք ինչ վիտամինային ռումբա, եւ ավելի ամբողջական դարձնելու համար ավելացնում եմ նաեւ քունջուտի սերմեր։ Ես այս ամեն ինչի օգտակար հատկությունների մասին առանձին-առանձին խոսել եմ, ունեմ հոլովակներ, եթե հետաքրքիր է կարող եք նայել, ել չասեմ ինչքան օգտակար է քունջուտի սերմերը։ Ահա այսպես խառնում եմ եւ արդեն հենց անմիջապես կարող ենք վայելել։ Ահա տեսեք, ինչ սիրուն կարմրելա, կարծես կրակի վրա արած լինի, ես էլ իմ ճաշը, ես երկու կտոր կրծքամիսը, այս համեղ աղցան ու մի փոքր շատ քիչ ուղայնությամբ ֆետա պանիր եմ ավելացրել, այս էլ կլինի իմ ճաշը։ Քանի որ շոփինգի էինք գնացել, հետ եկա ու շատ հոգնած եմ, ուտելս չի գալի ոչ մի բան, երեկոյան ընթրիքից հրաժարվեցի ու իմ հապալասը ունեմ սառը, սառնարանից եմ հանել, լվացել նորից, գնամ ծառի տակ նստեմ, երեխեք խաղան, միասին վայելենք հապալասնել, այնպես որ այսօր ընթրիք չեմ անելու։ Եկեք։ Ես էլ Անգելինայի ու Զոյկայի սանրվածքները, Զոյ Անգելինային երեկ էին կարել, Զոյկան երեկվան, ասում է՝ բա ինձ, ես էլ եմ ուզում, իմ մազերը կտրեցինք, ինքը ուզում է։ Անգելի մազերը ծամիկ են կարել, ուզում է։ Արի։ Այվող լացում էր, բայց ինքն է։ Հա, հիմա ինքն է ասում։ Արի ես կողմով։ Հենց այդտեղով պետք է անցնես։ Արի։ Գնիլիցին։ Գնացինք, քել։ Հետո տեսնեմ, ինքը իր կամքով նստել է ու մի հատ էլ չի լացի, ասում եմ նստելու ես, չէ՞, հա նստած եմ, ասում ա դե բեր արա, նստած եմ։ Արի։ Այս երեխաներս ամենասիրելի նախաճաշն է, հիմնականում իրանք սիրում են բագետ հացով, որ սարքում եմ, տոստով այդքան շատ չեն սիրում, որտեղ ասում են շատ է լրկվում։ Այստեղ ունեմ ձու ու մի պուճուրիկ սերուցք եմ ավերացրել հետը, հիմա ես իրանց համար սարքեմ, հետո պատրաստեմ իմ նախաճաշը։ Ահա սա է լինելու իմ առողջ նախաճաշը, ուղղակի ես նույն ամանի մեջ լցրեցի ձու կարտակը մի փոքր, էլ դե երեխեքի համար այս սարքը, ունեմ այստեղ մեկ ճաշի գտալ վարսակի փաթիլներ, էլի մի ճաշի գտալ պտրատած սոխ, մեկ ճաշի գտալ կատնաշոռ, մեկ ձու եւ շատ քիչ աղ եմ արել ու պղպեղ, հիմա լավ խառնում ենք ու պատրաստ ու թողնում ենք մի փոքր մնա, որպեսի այս վարսակի փաթիլները մի փոքր փափկեն ու պատրաստում ենք օմլետ, ամեն ինչով հագեցած, վիտամիններով հարուստ, առողջարար դիետիկ նախաճաշ։ Ասեմ, որ վախենալու կարիք չկա, շատ հեշտ է պատտվում, հենց հիմա ուղղակի ես այս սարքը տեղադրեցի մեջը, որ մի ձեռքով հարմար լինի, տեսեք։ Ուրեմն, եթե ուզում եք, ունեք քիչ յուղայնությամբ քերած պանիր, ուզում եք, այսինքն լցնում եք ես մի կողմում, շուռ ենք տալիս եւ այդպես են կուտում, բայց ես այսօր չեմ ուզում ավելացնել։ Ահա, վերջ, արդեն կարող եմ անջատել ու տեղափոխել մեկ ռոպեից հավսեի վրա։
Ահա սա էլ իմ առողջ նախաճաշը, եթե դուք ցանկանում եք, կարող եք այս մեջի հատվածում պանիր լցնել կամ լավ բարձր որակի, ասենք, ապխտած միս կամ չգիտեմ ինչ, բայց ես ոչ մի բան չեմ ավելացրել, ուղղակի այսպես կտրատում ենք, ուտում ենք շատ համեղ, ոչ հացի կարիք կա, ոչ մի բանի, վիտամիններով հարուստ, հագեցած, բալանսավորած նախաճաշ, որը մեզ կբավականացնի մի երկու ժամ և նույնիսկ ավել մեզ կապահովի էներգիայով։ Ահա, սիրելիները, սա էլ իմ ճաշը, հավի ազդրամիս, մի փոքր կրծքամիս և այսպիսի համեղ աղցան, իսկ հավի մնացած հատվածներով ընթրիքի համար, տանեցիների համար կպատրաստենք շատ համեղ սուպ։ Ուրեմն, ահա եւ իմ ընթրիքը, ինչ ունեմ էստեղ, թարփխաշված հավի կրծքամիս, համեմ, մի փոքր թարմ եգիպտացորեն, ոչ թե պահածոյացրած, այլ խաշել եմ և հանել եմ վրայից, այստեղ թարմը տապակած սունկա, շատ մի փոքր ձիթապտղի ձեթի մեջ, այստեղ ունեմ այսպիսի հունական յոգուրտ, ավելացրել եմ աղ, սև պղպեղ թարմ քերած և սխտորի փոշի, հիմա սա կխառնեմ, կավելացնեմ, կխառնեմ ու կլինի իմ ընթրիքը, այսինքն աղցան ընտանիքի համար և ես կուտեմ միայն սա, կլինի իմ այսօրվա ընթրիքը։ Ահա եւ վերջ, աղցանն արդեն սառել է, ես լցրեցի այս ամանով, ասեմ այստեղ այսպիսի 4 ճաշի գտալ էր, ահա այսպես սառը համեղ գեղեցիկ սայլ կլինի իմ ընթրիքը։ Ահա սա էլ իմ երրորդ օրվա նախաճաշը, եկեք խոստովանենք, որ սա աշխարի ամենահամեղ և ամենաառողջ նախաճաշն է։